Օտար լեզուների դասընթացների քննությունները Ախալքալաքի ապագայի տան սաների համար շարունակվում են։ Օրեր առաջ ֆրանսերեն լեզվի խմբակի քննությունները անցկացվեցին ապագայի տանը։ Ուրեմն լեզուն ֆրանսերենն է, մասնակցում են 13 աշակերտ ֆրանսերենի քննությանը, մեծ հաճույքով են մասնակցում, խմբակը մեծ է, ունենք երկու խմբակ, տարիքային սահմանափակում չունենք, բայց ունենք միջին եւ բարձր խումբ։ Քննությունների հետ կարծում եմ ոչ մի դժվարություն չունենք, սակայն լեզուն նոր է անցնում, այսինքն Ախալքալաքում որպես երրորդ կամ չորրորդ ուսումնասիրվող լեզու է, այդ իսկ պատճառով երեխաները այբուբենից սկսում են եւ արդեն խորանում է լեզուն։ Քաղաքապետարանի մասնակցությունը հաճելի է, այսինքն թեստերը կազմում են քաղաքապետարանի նշանակված մարդկանց կողմից, նույնիսկ նույն ինքը մասնագետների կողմից, ֆրանսերենի լեզվի տվյալ դեպքում տեստերին մենք ծանոթ չենք լինում, երեխաները նույնպես, եւ ուսումնասիրվում է, կազմվում են թեստերը եւ այսօր հանձնվում է քննությունը։ Արականն ու իգականն է, ի կա էլ պետք է։